բերման ենթարկվեց Ուժեղ Հայաստան կուսակցության անդամ Գոհար Ղումաշյանը։ Այս մասին Facebook-ում հայտարարել է նույն կուսակցության անդամ Գոհար Մելոյանը։ Գոհար Ղումաշյանը նորածին երեխայի մայր է, ել չբացատրենք, թե ինչ անհեթեթ ու ապօրինի հիմքերով է գործընկերուհուս նկատմամբ նման ճնշումը։ Նշել է Մելոյանն ու հավելել, որ Ղումաշյանը բերման է ենթարկվել բարեգործության արգելքը խախտելու կասկածանքով։ Ակնհայտ է, որ այստեղ իրավական գործընթացի հետ բնավ գործ չեն կարող ունենալ, ասեմ ավելին, այն դրվագները, որ հայտարարում մեզ հետ կապում են, բոլորի հետ կապված իրավական այնպիսի բացահայտում զարգացումներն եղել, նախաքննության արգելքով պայմանավորված շատ գործընթացների հետ կապված չեն կարող անդրադառնանք, բայց մի պնդում կարող եմ անել, սա մեր հաջողված հանրահավաքի հետևանքներն է։ Դուք տեսաք, մեր հանրային աջակցությունը, բազմահազարանոց հանրահավաքը ու ակնհայտ էր, որ որոշակի հետևանքներ պետք է ունենա, այդ հերթական ջղացությունների դրսևորումներն են։ Գոհար Ղումաշյանից բացի բերման է ենթարկվել Ուժեղ Հայաստան կուսակցության եւս մեկ կին անդամ, Վայքի գրասենյակի պատասխանատու Վերժինե Ստեփանյանը։ Ավելի ուշ կոմիտեն հայտարարությամբ հաստատել է բերման ենթարկելու հիմքը։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանրային քրեական հետապնդում է հարուցվել երկու անձի նկատմամբ, ովքեր ձերբակալվել են, մասնավորապես հայտնում են քննչական կոմիտեից։ Հայտարարությանն էլ հաջորդել է Ուժեղ Հայաստան կուսակցության անդամների ու աջակիցների քաղաքական ակցիան։ Քանի որ Գոհար Ղումաշյանի երրորդ երեխան նորածին է, ակցիայի մասնակիցները կաթով լի մանկական շշեր են դրել հակակոռուպցիոն կոմիտեի շենքի դիմաց։ Գոհար Ղումաշյանի նկատմամբ որպես խափանման միջոց տնային կալանքը կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվելու դատարան։ Այս մասին էլ ավելի ուշ հայտարարել է հակակոռուպցիոն կոմիտեի խոսնակ Մարինա Օհանջանյանը։ Սիրելի հայրենակիցներ, Ազգային բարերար Սամվել Կարապետյանի խափանման միջոցը առաջնահերթ կարգով քննելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Վաղը տեղի է ունենալու Կարապետյանի դեմ բացված գործերով առաջին բաց դատական նիստը։ Ուժեղ Հայաստան կուսակցության ղեկավարի փաստաբանները պնդում են, որ ընտրությունների պատրաստվող քաղաքական ուժի լիդերը զրկված է թիմակիցների հետ ներկուսակցական հանդիպումներ անցկացնելու հնարավորությունից, քանի որ տնային կալանքում է շփման շրջանակը խիստ սահմանափակված է։ Յուրաքանչյուր ժամ այլևս էական նշանակություն ունի Հայաստանում գալիք խորհրդարանական ընտրությունների տեսանկյունից։ 2026 թվականի ապրիլի 21-ին Ուժեղ Հայաստան կուսակցությունը հրավիրել է համագումար եւ առանցքային է, որ մինչ այդ համագումարը, որի օրակարգում հենց ընտրություններին վերաբերող հարցերն են, Սամվել Կարապետյանը հնարավորություն ունենա ամբողջությամբ մասնակցելու քաղաքական գործընթացին, որովհետեւ կուսակցության նախագահի մասնակցությունը առանցքային է։ Մենք պետք է միանշանակ հաղթանակ տանենք ընտրություններում։ Նիկոլ Փաշինյանի հակաեկեղեցական արշավը չողջունելու Սամվել Կարապետյանի հրապարակային խոսքից հետո սկսված հետապնդումները փաստաբանները քաղաքական են շարունակում համարել եւ շեշտում են, որ մի քանի գործերը, որոնք իրավապահ մարմինները բացել են ազգային բարերարի դեմ, մեղադրող կողմը չի կարողանում ապացուցել եւ այդ մասին արդեն կան դատական ատյանների որոշումներ։ Վճռաբեկ դատարանը այս քաղաքական հետապնդման պայմաններում ներկայացված մեղադրանքներից մեկի վերաբերյալ ասել է, որ հիմնավոր կասկած ընդհանրապես չկա։ Մյուս մեղադրանքի վերաբերյալ ասել է, որ այն գտնվում է ծայրահեղ ցածր մակարդակի վրա, նույնն էլ դե կոչի դրվագի հետ կապված կարծում եմ միայն բոլորի մոտ ժպիտ է առաջանում, որովհետև մեր ձևով կմասնակցենք եկեղեցու պաշտպանությանը հիշեցման կարգով Հայաստանի Հանրապետությունում ըստ քննչական եւ դատախազության մարմինների հանդիսանում է իշխանությունը բռնությամբ սավթելու կոչ։ Հիմա այս 3 մեղադրանքների տեսանկյունից ամփոփելով ընդգծենք մեկի վերաբերյալ վճռաբեկ դատարանը ասել է գործը կարճեք, դադարեցրեք վարույթը, մի զբաղվեք դրանով, ամոթ է։ Մյուս դրվագի վերաբերյալ ասել է շատ ցածր է ենթադրյալ հիմնավոր կասկածը, եթե չեք կարողանում ամրապնդել, կրկին դադարեցրեք հետապնդումը, մի ծանրաբեռնեք հակակոռուպցիոն դատարանը։ Իսկ կոչի դրվագի վերաբերյալ դե քաղաքական հետապնդման տրամաբանության ներքո ինչ ասենք, այստեղ իրավաբանությունը ընդհանրապես չի գործում, կարող ենք պարզապես փակել ամբողջ իրավաբանությունը ընդհանրապես։ Իդեպ այսօր Ուժեղ Հայաստան կուսակցությունը հրապարակել է տեսանյութ, թե ինչպես է տնային կալանքում գտնվող ազգային բարերարը տեսանկարահանել իր շաբաթօրյա ուղերձը։ Կադրերում երևում է, որ նկարանող խմբի դերում Կարապետյանի ընտանիքի անդամներն են, նաև փաստաբան Արամ Վարդևանյանը։
Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ ԵՄ արտաքին գործերի ու անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Կայա Կալասի հետ, հայտնել է մեր երկրի արտգործնախարարությունը ու նշել, որ հանդիպան ընթացքում դիվանագետները քննարկել են մայիսին Երևանում կայանալիք Հայաստան-Եվրամիություն գագաթնաժողովի բովանդակային նախապատրաստական աշխատանքների հարցերը։ Արարատ Միրզոյանը եւ Կայա Կալասը անդրադարձել են նաեւ ժողովրդավարական դիմակայության ամրապնդման ուղղված նախաձեռնություններին, համաձայնություն ձեռք բերելով ժողովրդավարական գործընթացներին աջակցող մեխանիզմների արդյունավետության ապահովման շուրջ։ Դատախազությունը գույքային հայց է ներկայացրել Ազգային ժողովի Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի դեմ։ Ըստ հանրային մեղադրողի խախտվել է Հայաստանի Հանրապետության սեփականության իրավունքը։ Հանրային մեղադրողը հայցով պահանջել է Սեյրան Օհանյանից հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 13 միլիոն դրամ, որպես պետությանը պատճառված վնասի հատուցում։ Պետք է ծանոթանամ, որովհետև այնպիսի թվերի մեծաքանակ արկայություն կա, որ շատ դժվար է միանգամից գնահատական տալ։ Դատարանը անփոփոխ է թողել Արշակ Սրբազանի նկատմամբ կիրառված խափանման միջոցը, մերժելով դատախազության միջնորդությունը կալանավորման վերաբերյալ։ Պաշտպան Արսեն Բաբայանը մեկնաբանելով դատական նիստի ընթացքը նշել է, որ դատախազության դիրքորոշումը զուրկ էր իրավական հիմնավորումից եւ տրամաբանությունից։ Դատարանի բակում Արշակ Սրբազանն էլ տեղի ունեցող գործընթացը որակել է որպես քաղաքական հետապնդում եւ ուղղակի միջամտություն եկեղեցու ներքին գործերին։ Խափանման միջոցի ընտրությունը որևէ խնդիր չի լուծում։ Գործը ինքնին քաղաքական գործ է։ Խնդիրն այն է, որ նմանօրինակ գործելավոճ որդեգրվում է այն բոլոր անձանց նկատմամբ, որոնք անդիմախոս են ներկա գործող իշխանությանը, այլախոհության համար քրեական գործեր են կարում։ Եվ սա այդ դրսևորումներից մեկն է։ Il rapporto dell'Italia con gli Stati Uniti è un rapporto Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին իր համերաշխությունն է հայտնել Լեո 14-րդ պապին, անընդունելի որակելով ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի արած հայտարարությունները։ Թրամփը քննադատել էր Պոնտիֆիկոսին նրան անվանելով թույլ, հանցավորության դեմ պայքարում եւ սարսափելի արտաքին քաղաքականության հարցերում։ Մելոնին նշել է, որ համաձայն չէ Թրամփի հետ եւ որ չէր ցանկանա ապրել մի հասարակությունում, որտեղ կրոնական առաջնորդները կատարում են քաղաքական գործիչների հրահանգները։ Իտալիայի վարչապետի խոսքով չնայած այս տարաձայնությանը ԱՄՆ մնում է երկրի ռազմավարական եւ առաջնահերթ դաշնակիցը։ Ըստ նրա դաշնակիցների միջև անկեղծությունը եւ սեփական կարծիքն արտահայտելու քաջությունը միայն օգուտ են բերում արևմուտքին։ Майбутнє вже на полі бою. Ուկրաինան առաջին անգամ հակառակորդի ամրացված դիրքը գրավել է ցամաքային ռոբոտացված համակարգերի եւ անօդաչու թռչող սարքերի միջոցով։ Այս գործողության ընթացքում հետևակային որևէ զինվոր չի մասնակցել գրոհին, հայտարարել է Վլադիմիր Զելենսկին։ Մարտական առաջադրանքը կատարվել է մի քանի փուլով։ Զինվորի փոխարեն ամենավտանգավոր եւ բաց տարածություններով առաջ են շարժվել ցամաքային ռոբոտները։ Զելենսկին նշել է, որ տեխնոլոգիաների կիրառումը թույլ է տալիս խնայել ամենաթանկը՝ զինվորի կյանքը։ Замість воїна йшов робот. Գերմանիան եւ Ուկրաինան ստորագրել են պաշտպանական համագործակցության համաձայնագիր։ Վլադիմիր Զելենսկին Բերլինում հանդիպել է Ֆրիդրիխ Մերցի հետ, մասնակցել ուկրաինա-գերմանական միջկառավարական խորհրդակցություններին։ Գերմանիայի Զելենսկին կմեկնի Նորվեգիա, որտեղ բանակցություններ կվարի երկրի վարչապետի հետ։ Ավելի վաղ հայտնի է դարձել, որ Նորվեգիան Ուկրաինային F-16 կործանիչների տրամադրման ծրագիրը հետաձգել է։ Ինքնաթիռները տեղ կհասնեն միայն 2027 թվականին, ինչը զգալիորեն ուշ է սկզբնապես նախատեսված 2024 թվականի ժամկետից։